Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, մեզ մի քանի վարկյան անհրաժեշտ է սպասել 168.am լրատվական գործակալության մեր գործընկերներին, որոնք ավանդույթի համաձայն այս թեմատիկ զրույցները ուղիղ եթերով հեռարձակում են նաև 168.am YouTube-յան ալիքում։ Ես նաև օգտվելով առիթից ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր մեր մյուս գործընկեր լրատվամիջոցներին, ովքեր այս թեմատիկ զրույցների տեսանյութերը վերահրատարակում են նաև իրենց YouTube-յան ալիքներում և լրատվական կայքերի հաշիվներում։ Այսօրվա մեր թեմատիկ զրույցը ես վերնագրել եմ իբրև Հեսա հանգչող մոմեր, տղցվող վանքեր և լուր զանգեր։ Այն վերաբերում է Հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու դերակատարությանը այս բարդ պատմական ժամանակաշրջանում մեր որպես այդ եկեղեցու հոգևոր զավակների ակնկալիքներին և այն իրականությունը, ինչը որ մենք տեսնում ենք եկեղեցուց։ Նախասեմ ձեզ, որ ես ինքս Հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու հավատավոր և նվիրյալ զավակ եմ, ես մկրտություն եմ ստացել հայ եկեղեցում, պսակադրվել եմ հայ եկեղեցում, իմ բոլոր զավակները մկրտված են, ես պատիվ և երջանկություն եմ ունեցել լինել իմ 4 ընկերների պսակադրության խաչ եղբայրը, վերստին հայ առաքելական եկեղեցում, ունեմ բազմաթիվ սանիկներ մկրտված հայ եկեղեցում, այդ թվում իմ քերորդու որդին Աղաջան Ջանոյանը, որը որ զոհվել է 44 օրյա պատերազմում։ Հայ եկեղեցում է օրհնվել նաև մեր ընտանիքի խորհրդանիշը, շտանդարտը և ես ինքս գրեթե ամեն կիրակի պարբերաբար մասնակցում եմ ուրեմն սուրբ պատարակներին, ստանում եմ հաղորդություն, հետևում և եկեղեցու տոնացույցին, Վայոց Ձորի մարզպետի և Լեհաստանում Հայաստանի դեսպանի պաշտոնում սերտ համագործակցություն եմ ունեցել մեր եկեղեցու հետ, երջանկություն եմ ունեցել արժանանալու Վեհապար Հայրապետի բազմաթիվ ընդունելություններին և օրհնությանը։ Անձնապես ճանաչում եմ բարեկամական ընկերական հարաբերություններ ունեմ բազմաթիվ հոգևորականների հետ, նրանք իմ լավ ընկերներն են շատերը, իմ բարի խորհրդատուները և այն ամենը, ինչ ես այսօր պետք է ներկայացնեմ, դա միայն որդիական ցավի կամ բարի ակնկալիքի տեսանկյունից է և որևէ այլ մեկնաբանության բնականաբար չի կարող արժանանալ։ Հայ եկեղեցին առհասարակ բացառիկ դեր ունի հայ ժողովրդի կյանքում և դա դրսևորվել է դրանով, որ Հայաստանը որպես պետություն աշխարհում նշանավորվել է և մեր բոլորի հպարտությունն է, իբրև առաջինը քրիստոնեությունը որպես պետական կրոն ընդունած պետություն, քրիստոնեությունը մեծագույն ավանդ է ունեցել հայ ժողովրդի պատմության մեջ, նրա գիտության, մշակույթի զարգացման գործում, մեր գրեթե բոլոր նշանավոր գիտնականները, բոլոր նշանավոր գործիչները, այդ թվում արվեստի գրականության գործիչները գերակշիռ մասը եղել են հոգևորականներ, ասենք օրինակ Մխիթար Հերացին, նա հայտնի է բժշկության մեջ, բայց նա հոգևորական է եղել, կամ իրավական մտքի գիգանտ Մխիթար Գոշը հոգևորական է եղել, Կոմիտաս վարդապետը հոգևորական է եղել։ Ել չեմ ասում, որ եկեղեցին քրիստոնեությունը օգնել է մեզ ունենալ սեփական այբուբենը, դրա միջոցով սերնդես սերուն փոխանցել և հավիտենական դարձնել մեր լեզուն, դրա միջոցով փոխանցել հսկայական մշակութային ժառանգությունը և շերտ, և պատահական չի, որ մեր ժողովուրդը նման խոնարհում, նման հարգանք, նման գնահատանք ունի Հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու նկատմամբ, որը նաև պետականության կորստի ժամանակաշրջանում նաև փոխարինել է մեր պետությանը, այսինքն եթե մարդիկ կրթություն են ստացել, հնարավորություն են ստացել
հանրային կյանքում որևէ առնչություններ, դերակատարություն, դա միայն ու միայն իրականացվել է եկեղեցու միջոցով, այսինքն եկեղեցին փոխարինել է պետությանը, կարողացել է իրականացնել ազգապահպան գործառույթը, հասցնել մեզ մինչև այն երանելի շրջանը, եւ մենք վերստին կարողացել ենք վերագտնել մեր պետականությունը։ Եվ բնականաբար եկեղեցու դերը շատ ավելի վերաիմաստավորվել է մեզ համար անկախության շրջանում, որովհետև խորհրդային ժամանակաշրջանում դա այդ աթեիզմի գաղափարախոսությունը ճնշման ներքո է պահել հայ եկեղեցուն, ցավոք սրտի կործանվել են, վերացվել են, պայթեցվել են բազմաթիվ պատմամշակութային հուշարձան հանդիսացող եկեղեցական շինություններ, արգելվել է մարդկանց մուտքը եկեղեցի, կապը եկեղեցու հետ, չնայած ինչքան էլ որ եղել են այդ ճնշումները, մեր ժողովուրդը շարունակել է իր հավատավոր կապը պահել իր մայր եկեղեցու հետ։ Բայց ահա անկախության շրջանը դա զարթոնքի վերածննդի շրջան էր, եւ թերևս մեր ժողովրդի համար մեծագույն երանություն էր, որ այդ ժամանակաշրջանում մեր հոգեվոր առաջնորդն էր ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն առաջին վեհապարհ հայրապետը, որը անվիճելի եւ համընդհանուր սեր եւ հարգանք էր վայելում ողջ հայ հանրության շրջանում։ Եվ նա կարողացել է անգամ այդ բռնաճնշումների սովետական իշխանության տարիներին մեծ դեր հաղորդել մեր եկեղեցաշեն գործունեությանը, հատկապես Հայաստան Սփյուռք կապերի ամրապնդմանը։ Եվ ահա անկախության շրջանում նա եղավ նաև մեր անկախության գլխավոր խորհրդանիշներից մեկը, իր ազնիվ հայրենանվեր կեցվածքով, Ղարաբաղյան շարժման ունեցած իր դերակատարումով, քչերն են երևի հիմա հիշում, Վազգեն Վեհապար անգամ հացադուլ էր հայտարարել Ղարաբաղյան շարժման այդ ժամանակաշրջանում, ենա օրհնել է մեր անկախ պետականության կազմավորումը, եղել է նրա կայացման ակունքներում, այսինքն Վազգեն առաջին Վեհապարը մեր անկախության կարելի ասել հայրերից մեկն է եղել, եւ բարեբախտաբար նաեւ արժանի գնահատանքի արժանացել, նա արժանացել է Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի բարձրագույն կոչմանը եւ հայրենիքի շքանշանին։ Նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը նրան է հանձնել Հայաստանի Հանրապետության քաղաքացու առաջին անձնագիրը, որին իրապես նա արժանացել է ժողովրդական մեծ սիրո եւ հարգանքի։ Գարեգին առաջին Վեհապար հայրապետը, չնայած որ կար ժամանակաշրջանին, էլի վայելել է ժողովրդական մեծ սեր, փայլուն փիլիսոփա եւ հռետոր, եւ շատ մեծ խորհուրդ ուներ նրա ընտրվել ամենայն հայոց կաթողիկոսի գահին, մեծի տանը Կիլիկիո կաթողիկոսությունից հետո, այսինքն նա մեծի տանը Կիլիկիո կաթողիկոսն էր եւ ընտրվեց ամենայն հայոց կաթողիկոս խորհրդանշական վերամիավորման խորհուրդ դնելով երկու հայ եկեղեցիների, առաքելական Սուրբ եկեղեցիների միջև։ Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը իր գահակալությունը ստանձնեց շատ բախտորոշ ժամանակաշրջանում, եւ ինչքան էլ հենց ցավալի մի օր նա ըստ էության ողբերգական օր տեղի ունեցավ նրա ընտրությունը, նա Վեհապար հայրապետի գահին ընտրվեց հոկտեմբերի 27-ին եւ ստիպված եղավ առաջին ազդարել այդ ողբերգության մասին, անսպասելի այդ ողբերգության մասին, որ տեղի էր ունեցել ազգային ժողովում։ Բայց Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի գահակալության շրջանը բարեբեր ժամանակաշրջան է հայ եկեղեցու համար։ Իհարկե մենք աղոթում ենք Վեհապար հայրապետի երկարամյա գահակալության, նրա առողջության, հետագա հաջողությունների համար, բայց նրան հաջողվեց իր գահակալության այս ժամանակաշրջանը դարձնել մի եկեղեցաշեն գործունեություն։ Գրեթե Հայաստանի բոլոր խոշոր բնակավայրերը, բոլոր քաղաքները զարդարված են նորակառույց եկեղեցիներով, վերանորոգվել են բազմաթիվ հին եկեղեցիներ, սրբավայրեր, տաճարներ։ Հայաստանում ուրեմն հոգևոր դասը նրանց կրթության վրա հսկայական ուշադրություն է դարձվում։ Այսօր մենք ունենք փայլուն ուսյալ հոգևորականներ, որոնք ակադեմիական խորը գիտելիքներ են ստանում ոչ միայն եկեղեցական ուսումնական հաստատություններում, մասնավորապես Էշմիածնի Գևորգյան Ճեմարանում, որը Հայաստանի Բուհական Համակարգի լավագույն ուսումնական հաստատություններից է, այլ նաև մեր հոգևորականները կրթություն են ստանում արտերկրի առաջատար
համասաններում ծառայության են գնում տարբեր երկրներ, աշխարհասփյուռ մեր թեմերում, նաև հարստացնելով իրենց գիտելիքները։ Երևանի պետական համասանի աստվածաբանական ֆակուլտետի բացումը նրա էլի մեր կրթական համակարգի գլխավոր դերերից էր։ Երջանկություն էր նաև, որ այս ՎԱՓԱ-ի Գարեգի II-ի ՎԱՓԱ-ի հայրապետի գահակալության շրջանում էր, որ նշվեց Հայաստանում քրիստոնեության ընդունման 1700 ամյակը։ Սա նաև առիթ հանդիսացավ աշխարհի շատ երկրների ժողովուրդների ուշադրությունը Հայաստանի մեր քրիստոնեական պատմության վրա սևեռելու համար, զարգացելով հարաբերությունները տարբեր եկեղեցիների, ուղափառ եկեղեցիների հետ, այլ քրիստոնյա եկեղեցիների հետ։ Մենք հիշում ենք Հովհանես, Հռոմի պապ Հովհանես Պողոս II-ի ուրեմն ուխտագնացություն այցելությունը Հայաստան 1700-ամյակի խորհրդով, Ֆրանցիսկոս Պապի այցելությունը, բազմաթիվ են եղել մեր կաթողիկոսի այցելությունները, ուրեմն Սուրբ Պաթոռ, Վատիկան, պետական մակարդակով այցելություններ։ Հայաստանում բացվեց Սուրբ Պաթոռի ուրեմն ռեզիդենտ դեսպանությունը, որը մինչ այդ գտնվում էր միայն Թբիլիսիում։ Հսկայածավալ ուսումնական և ուրեմն հրատարակչական աշխատանքներն իրականացվել։ Այսինքն մեր եկեղեցու դերը իսկապես մեր հանրության մեջ չափազանց մեծացել է, մարդկանց կապը եկեղեցու հետ շատ սերտացել է։ Հիմա գրեթե ոչ մի նորապսակ զույգ երևի թե այլևս չի պատկերացնում իր պսակադրությունը առանց եկեղեցական արարողության, առանց եկեղեցական ծեսի, առանց եկեղեցի այցելության։ Նույնը վերաբերում է մյուս բոլոր մեր հանրային կյանքի բոլոր իրադարձությունները անցնում են հոգևորականների մասնակցությամբ, նրանց օրհնությամբ։ Սա իհարկե դրական անշուշտ շատ լավ երևույթ է, եւ նաեւ այս կապը եկեղեցու հետ նաեւ մեծացնում է եկեղեցու պատասխանատվության աստիճանը հանրային կյանքում, եւ դա արտահայտվել է նաեւ պետություն եկեղեցի փոխհարաբերություններում։ Միշտ էլ մեր եկեղեցին բարձր է գնահատվել պետության կողմից և առանձնահատուկ դեր ա ունեցել, այսինքն դա մեզ համար, մեր պետության համար երբեք հայ առաքելական եկեղեցին չի եղել սովորական մի կրոնական կազմակերպություն։ Իսկ նրա դերը բացառիկ իմաստով գնահատվել ա, և ավելին 2005 թվականից Հայաստանի սահմանադրության մեջ արդեն առանձին հոդված նախատեսվեց սահմանադրական փոփոխություններում, 8-ի 1 հոդվածը, որով ասում է Հայաստանի Հանրապետությունում եկեղեցին անջատ է պետությունից, բայց Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու որպես ազգային եկեղեցու բացառիկ առաքելությունը հայ ժողովրդի հոգևոր կյանքում, նրա ազգային մշակույթի զարգացման և ազգային ինքնության պահպանման գործում։ Այսինքն սահմանադրությամբ է ամրագրված հայաստանյան առաքելական Սուրբ Եկեղեցու կարևոր դերակատարումը մեր պետության անկախ պետականության կազմավորման գործում։ Ավելին սահմանվել է, որ Հայաստանի Հանրապետության և հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու հարաբերությունները կարող են կարգավորվել օրենքով։ Այդույն ձևակերպումները տեղ են գտել նաև 2015 թվականի սահմանադրական փոփոխություններում, իսկ մինչ այդ 2007 թվականի մարտի 14-ին նախագահ Ռոբերտ Քոչյանի կողմից ստորագրվել է նույն թվականի 2007-ի փետրվարին ընդունված Հայաստանի Հանրապետության և հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու հարաբերությունների մասին առանձին օրենքը։ Այսինքն սա ցույց է տալի պետության սահմանադրական և իրավական դերի ամրագրումը, հայաստանյաց եկեղեցու դերակատարության ամրագրումը ոչ միայն այլևս մեր ժողովրդի, այլև մեր պետության, անկախ պետականության ուրեմն կյանքում։ Ասեմ ձեզ նաև իմ պետական աշխատանքի փորձառությունից, որ պաշտոնական արարողակարգային իմաստով ամենայն հայոց կաթողիկոսի կարգավիճակը գրեթե հավասարեցված է եղել պետության ղեկավարի, հանրապետության նախագահի կարգավիճակին, այսինքն բոլոր պաշտոնական արարողություններին, որոնք որ տեղի ունենում նաև ՎԱՓԱ-ի հայրապետի մասնակցությամբ, նրա տեղը միշտ նախագահի կողքին է, այն ինչ որ նախատեսում է նախագահի համար, նախատեսում է նաև ՎԱՓԱ-ի հայրապետի համար։ Ավելին, ազգային ժողովի կանոնակարգ օրենքում հատուկ օրենքով ամրագրված արարողակարգային դրույթ կա, որը վերաբերում է ՎԱՓԱ-ի հայրապետի մասնակցության ազգային ժողովի անդրանիկ նիստին, այնտեղ իր ելույթ ունենալու և օրհնության խոսք փոխանցելու նրա իրավունքին, ինչը որ օրենքով ամրագրված իրավունք է։
Եվ ահա այսպիսի վերաբերմունքով եկեղեցաշեն գործունեությունը եղել մեր անկախության ողջ ժամանակաշրջանում։ Եվ 2018 թվական Հայաստանում տեղի է ունենում ադրբեջանա-թուրքական հեղափոխություն, եւ այդ ադրբեջանա-թուրքական հեղափոխության թիրախում է հայտնվում այն ամենը, ինչը կապված է մեր պետության, մեր ժողովրդի, նրա պատմության, նրա ավանդույթների, սրբությունների հետ։ Եվ բնականաբար, քանի որ մեր ինքնության կարևորագույն բաղադրիչներից մեկը, հայ ժողովրդի ինքնության հպարտության բաղադրիչներից մեկը հայաստանյաց առաքելական եկեղեցին է, բնականաբար մեր եկեղեցին նույնպես հայտնվեց ադրբեջանա-թուրքական այս խունտայի, այս բանդայի, այս հանցախմբի թիրախում։ Եվ ինչպես դա արտահայտվեց։ Մայիսին իշխանության եկած Նիկոլ Փաշինյանը մայիսի 8-ին ընտրվել է Հայաստանի վարչապետ, եւ ահա հունիսից արդեն 2018 թվականի հունիսից մի խումբ պատահապաշներ, այդ թվում մի անհասկանալի հոգևորական, որը հետագայում կարկալույց հրճակվեց, սկսում են այսպես կոչված նոր Հայաստան, նոր հայրապետ հակաեկեղեցական շարժումը։ Կազմակերպում են փողոցային ակցիաներ, չգիտեմ, երթեր, հանրահավաքներ, դրանք լուսաբանվում են մամուլում այդ ժամանակաշրջանում, այսինքն գրեթե պետական աջակցությամբ սկսում է արշավ հայ եկեղեցու եւ հայոց հայրապետի նկատմամբ։ Եվ դա հասնում է դրան, որ 2018 թվականի հուլիսի 6-ին այդ ակտիվիստ կոչվածները, այդ խուլիգանները ներխուժում են, ուրեմն, Մայրաթոր։ Մամուլի վերնագիրը հետեւյալն էր, Տեր Վարամ Քարամ Մելիքյանն էր գրել, որ մի խումբ անձինք ներխուժել են Մայրաթոր Սուրբ Էշմիածնի դիվանատան շենք։ Այսինքն, սրբության սրբոց, մեր ժողովրդի սրբավայրը փորձում են մի խումբ անհասկանալի մարդիկ, խուլիգաններ, պղծեն իրենց ապուրինի խուլիգանական ներկայությամբ եւ գործողություններով։ Եվ ըստ էության մնում են անպատիժ։ Այսինքն, ուրիշ ոչ մի բան որ չլինի, Մայրաթորի տարածքը դա սեփականությամբ եկեղեցուն պատկանող տարածք է։ Եվ սեփական տարածք այլ անձի ներխուժումը դա սահմանադրական իրավունքի խախտում է։ Բայց այդ մարդկանցից ոչ մեկը, բացի դրանից, որ պատասխանատվության չեն ենթարկվել, այլև խրախուսանքի են ենթարկվել։ Օրինակ, այդ Նոր Հայաստան, Նոր Հայրապետ շարժման առաջնորդներից մեկը, որը գխավորում էր այդ հոգևորական, այդ անհասկանալի արդեն կարկալույց հրճակված հոգևորականի հետ այդ շարժումը, Կարեն Պետրոսյանն էր, որը այդ խուլիգանական գործողություններից եւ Մայրաթորի դեմ իրականացված արշավներից հետո նշանակվել է Հայաստանի պետական տնտեսագիտական համասանի Գյումրու մասնաճյուղի տնօրեն։ Այսինքն, նրանք ոչ միայն պատասխանատվության չեն ենթարկվել, այլ նաև խրախուսանքի են արժանացել։ Եվ այդ խուլիգանությունը հուլիսի 6-ի չի ավարտվել։ Հուլիսի 14-ին ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II վեհապար հայրապետը ուխտագնացության էր մեկնել Վայոց Զորի մարզ Գնդևանքի վանական համալիր։ Եվ ահա Նոր Հայաստան, Նոր Հայրապետ շարժման ակտիվիստները շրջափակել են ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բեյի մեքենան, Մայրաթոր Սուրբ Էշմիածնի տեղեկատվական համակարգի տնօրեն Տեր Վարամ Մելիքյանը Facebook-յան իր էջում գրել է, որ այսօր Գարեգին Բեյի ամենայն հայոց կաթողիկոսը ուխտի էր մեկնել Գնդևանք, եւ այժմ նորին սրբության մեքենան շրջափակված է, Գնդևանքից վերադարձի ճանապարհը փակ է մեքենաներով եւ քարերով, նախաձեռնության անդամները սպառնալիքներ են հնչեցնում, հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու հոգևոր պետին վտանգ է սպառնում։ Եթե հիշենք այդ տեսանյութերը, թե ինչ էր այդ օրը տեղի ունենում Գնդևանքում, ուղղակի հավատացյալները այդ ժամանակ ջերմունքի քաղաքապետն էին գնացել աջակցելու եւ ֆիզիկապես պաշտպանելու ըստ էության վեհապարը, որովհետև այդ ակցիայի ներկա ոստիկանները որևէ գործողություն չեն անում այդ խուլիգանության մասնակիցներին չեզոքացնելու, ձերբակալելու, հեռացնելու վեհապարի կյանքը փրկելու համար, ինչը ցույց է տալի, որ այդ ամենը իրականացվում է առնվազն պետական աջակցությամբ, այսինքն իշխանության եկած ադրբեջանա-թուրքական ռեժիմի
հովանավորչությամբ եւ աջակցությամբ։ Պաշտոնական մակարդակով հենց 2018 թվականից ամենայն հայոց կաթողիկոսը զրկվեց պետական պահպանությունից։ Այսինքն մինչ այդ, ինչպես հանրապետության նախագահը, ինչպես բարձրաստիճան այդ պաշտոնատար անձին, ամենայն հայոց կաթողիկոսը հանդիսանում էր պետական պահպանության օբյեկտ եւ պետական պահպանության ծառայությունը հոգեր տանում վեապար հայրապետի անվտանգության համար։ Եվ եթե լիներ այդ պետական անվտանգությունը, բնականաբար չէր կարող լինել նաև այդ ներխուժումը, թե մայրաթոր եւ թե ֆիզիկական սպառնալիքները, բռնությունները վեապար հայրապետի նկատմամբ հուլիսին գնդևանքում։ Եվ ըստ էության այդ հարվածներից, այդ ներխուժումից հետո ստիպեցին նաև, որպեսզի եկեղեցին դառնա Նիկոլ Փաշինյանի տիկնոջ հիմնած Իմ քայլը հիմնադրամի դոնոր։ Պատկերացնում եք, այսինքն եկեղեցին, որ ինքը կրոնական կազմակերպություն է եւ գոյատևում է, կարող է իր գործունեությունը, ֆունկցիոնալ գործունեությունը ծավալել միայն հանգանակությունների, միայն նվիրատվությունների, մեր ժողովրդի աջակցության հաշվին, այնպես է ստացվել, որ Նիկոլ Փաշինյանի կինը ստեղծել է Իմ քայլը հիմնադրամ։ Եվ այդ Իմ քայլը հիմնադրամի դոնորների թվում է նաև հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին։ Մնացած բոլոր հիմնադրամները իրենք են մտածում մեր եկեղեցուն աջակցություն, օգնություն ցուցաբերելու համար։ Նիկոլ Փաշինյանի կինը հերիք չի ստեղծել մի կոռուպցիոն հիմնադրամ, հետն էլ պարզում է, որ եկեղեցին պիտի ֆինանսավորի այդ հիմնադրամը։ Հավանաբար դրա համար, որպեսզի հանգիստ թողնեն վեհապար հայրապետին։ Եթե չեմ սխալվում, հիմա այս պահին տվյալները չհասցրեցի նայեմ, մոտավորապես 50,000 դոլարի մի անգամ, 100,000-ը մի անգամ այս կարգի նվիրատվությունների մասին, մեծածավալ նվիրատվությունների մասին է խոսքը, որ ստիպեցին, որ եկեղեցին տա ուրեմն այդ հիմնադրամին։ Բացի այդ, ուրեմն տևական ժամանակ էր, որ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի Մայր տաճարի վերանորոգման աշխատանքները դանդաղում էին միայն այն պատճառով, որ կառավարության բարեգործական ծրագրերի հանձնաժողովը չէր ցանկանում բարեգործական ճանաչել Մայր տաճարի շինարարական աշխատանքները։ Այսինքն, սրանց պատկերացումներով, եթե մեր Մայր տաճարը, Մայր եկեղեցին վերանորոգվում է, դա սովորական կոմերցիոն առևտրային գործունեություն, ասենք, ինչպես օրինակ բազմաբնակարանային շենքերի կառուցումը, հետևաբար պետք է այդ շինարարական կազմակերպությունը, որը Մայր Աթոռից ֆինանսավորում է ստանում, նաև առնվազն 20% ավելացված արժեքի հակ վճարի, առնվազն։ Այն դեպքում, երբ որ եկեղեցու կողմից իրականացվող եւ առհասարակ որևէ նմանատիպ կազմակերպությունների կողմից իրականացվող ծրագրերը մշտապես այդ հանձնաժողովի կողմից ճանաչվել են որպես բարեգործական եւ ազատվել են հարկերից։ Հայ եկեղեցին նույնիսկ մոնղոլ թաթարների տիրապետության օրոքը ազատված եղել հարկերից։ Իրանում Իրանի իշխանությունները այլ հավատքի մեր եկեղեցին մշտապես ազատել են բոլոր տեսակի հարկերից, նույնիսկ կոմունալ վճարումների վճարումից։ Իսկ սրանք եկել էին եւ մեր եկեղեցին ուզում են դարձնել հարկման առ, այն էլ ի՞նչ գործունեությունը, Մայր տաճարի վերանորոգում։ Կարծեմ միայն այս վերջին 1-2 տարվա ընթացքում է, որ որոշումը կայացվել, որ այդ ծրագիրը որակվի որպես բարեգործական։ Այն դեպքում, երբ որ Հայաստանում բաց հասարակության ինստիտուտների հիմնադրամի Սորոսի, այսպես կոչված գրասենյակի գրեթե բոլոր ծրագրերը կառավարության կողմից ճանաչվել են որպես բարեգործական եւ ազատվել են հարկերից։ Ուրեմն եկեղեցու հանդեպ մի խայտառակ դրսևորում, որը աննախադեպ էր, իր պատմության մեջ նման բան չի եղել, դա եղավ 2020 թվականին։ 2020 թվականին նախագահ Ռոբերտ Քոչյանի հանդեպ այդ ապորինի արշավների ձերբակալությունների ժամանակ ամենայն հայոց կաթողիկոսը հայրապետական կոչ էր, ընդամենը կոչ էր հղել Ռոբերտ Քոչյանի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց վերացնելու համար, այսինքն միջնորդություն էր ներկայացել, որպեսի չմիջամտելով բնականաբար քրեական վարույթի ընթացքին, ընդամենը խափաման միջոցը վերանայելու համար։ Եվ ահա ինչ է լինում դրա արձագանքը։ Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը Facebook-յան իր էջում գրառում է կատարում, եւ ամենայն հայոց կաթողիկոսի այդ
հայրապետական քայլը, մարդկային, հումանիստական քայլը, որը նաև ուղված էր պետության նախկին ղեկավարին նրա հանդեպ հարգանքի ցուցաբերման, իդեպ ասեմ, այդ գործը, որով նա Ռոբերտ Քոչյանը գտնում էր կալանքի տակ, ի վերջո պարզվեց, որ դա հակասահմանադրական է, սահմանադրական դատարանն է, այդ հոդվածը ճանաչել հակասահմանադրական։ Եվ ահա Ալեն Սիմոնյանի ցինիզմը եւ անդաստիրակությունը հասնում այն աստիճանին, որ նա վեհապար հայրապետին դիպում է ավազանի անունով եւ ասում է քաղաքացի Կտրիչ Ներսիսյան։ Պատկերացնում եք, այսինքն վեհապար հայրապետին, որին բոլոր ավատացյալները, բոլոր պատարակներին աղոթքով են հիշատակում նրան առողջություն եւ երկարամյա գահակալություն մաղթելով, մի հատ ինչ ասեմ, էլի ախ հիմա սաղուր ընկած դատի է տալիս նրան։ Ուրեմն սա վեհապար հայրապետին դիմում է որպես քաղաքացի Կտրիչ Ներսիսյան, այսինքն այլևս չի ճանաչում մեր մայր գահի, եկեղեցական գահի խորհուրդը, արժեքը, նշանակությունը, սրբությունը։ Իսկ կործանում է եկեղեցին, եկեղեցու գլխավորին, իսկ եկեղեցին, մեր եկեղեցին դա ուղահայաց կառավարման մոդել է այնտեղ, այսինքն եկեղեցու գլխավորը, վեհապար հայրապետը, դա ինքը ներկայացնում է ողջ եկեղեցուն, եւ եթե դու չես ընդունում եկեղեցու գլխավորի վեհապարի իշխանությունը, նշանակում է չես ընդունում եկեղեցին ընդհանրապես։ Նա աննախադեպ երևույթ է, անթույլատրելություն, եւ ցույց է տալի այս ադրբեջանա-թուրքական ռեժիմի վերաբերմունքը մեր եկեղեցուն։ ԱՄ կառույց քրեական գործեր եկեղեցական հոգևոր դասի ներկայացուցիչների հանդեպ, որում նրանց հանրայնացնելով, նրան հանրային մեծ հնչեղություն հաղորդելով, հենց պետական քարոշական միջոցներով։ Ու գալիս է ինչ-որ մի ժամանակից, այս մեր 44-օրյա պատերազմից հետո, երբ որ նաև կաթողիկոսը պահանջեց մայրաթորը ընդհանրապես, հոգևոր խորհուրդը, Նիկոլ Փաշինյանի հրաժարականը եւ այլն, այդ ժամանակվանից սրանք այլևս դադարել են մասնակցելու ընդհանրապես հայրապետական որևէ պատարակի։ Սուրբ Ծննդյան եւ Սուրբ Հարության տոնի արդիվ միշտ պատարակում է ամենայն հայոց կաթողիկոսը, եւ դա հայրապետական սուրբ պատարակներ են, որոնք միշտ եղել են մեր ոչ միայն եկեղեցական, այլեւ պետական արարողակարգի գլխավոր իրադարձություններն ու միջոցառումները։ Դրանց մշտապես ներկայ է եղել Հայաստանի եւ նախագահը եւ ամբողջ բարձրաստիճան ղեկավարությունը Հայաստանի, հրավիրված են եղել Հայաստանում հավատարմագրված օտարերկրապետությունների դեսպաններ, նրանք գերակշիռ մասը մասնակցել են դրան, իմանալով, որ դրանց պետության ղեկավարները մասնակցում են։ Սրանք դադարել են առհասարակ հայրապետական, ուրեմն, պատարակների մասնակցելուց։ Իսկ եթե պատարակիչը Գարեգին Վեհապարն է, նրանք այդ պատարակների սկզբում, ես իհարկե չեմ մտածում, որ նրանք ուրիշ առիթով երբևէ եկեղեցի այցելում են, պատարակների մասնակցում են, առհասարակ հավատացյալ են ընդհանրապես, քրիստոնյա են, թե չէ, բայց գոնե արարողակարգային իմաստով անգամ դրանք դրան չեն մասնակցում։ Այլևս չեն հրավիրում ամենայն հայոց կաթողիկոսին, նույնիսկ ապրիլի 24-ի հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի միջոցառմանը Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում, երբ որ պաշտոնական պատվիրակությունն է մեկնում, վեհապար հայրապետին չեն հրավիրում։ Երբ որ դա մեր պետական արարողակարգով այդ պահի նախագահի մասնակցությամբ, պետության ղեկավարների մասնակցությամբ մեր վեհապար հայրապետը եւ բարձրաստիճան հոգեվոր դասը նաեւ հոգեհանգստյան կարգ էին մատուցում Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում։ Այլևս չի իրադարձվում, հարցում եղել է, թե վեհապարը չի մասնակցում, թե իրան չեն հրավիրում, եւ մայրաթորից պատասխանել են, որ պետական մակարդակով չի հրավիրվում, չեն տեղեկացնում վեհապարին նախատեսվող ծրագրերի մասին։ Նույնը վերաբերվում է Եռաբլուր Փարքի Պանթեոն այցելությունների, եթե հիշում եք, եթե նկատել եք, վերջին ժամանակաշրջանում պետական պաշտոնյաները առանձին են այցելում, թե Ծիծեռնակաբերդի հուշահամալիր, թե Եռաբլուրի Փարքի Պանթեոն, վեհապար հայրապետը միշտ միայնակ գնում է հոգևոր դասի ներկայացուցիչների հետ, առանց պետական պաշտոնյաների մասնակցության եւ ուղեկցության։ Եվ նաեւ մի դրսևորումն է եղավ այն, որ հայ եկեղեցու պատմությունը
որը վերջին ժամանակաշրջանում մեր դպրոցի ուսումնական ծրագրերի մի մասն էր կազմում, եկեղեցու Հովանուն ներքո իրականացվել էր հայ եկեղեցու պատմությունը դասավանդող ուսուցիչների վերապատրաստում, նախապատրաստված, այսինքն ինստիտուցիոնալ հիմքերի վրա էր դրված, այդ դասընթացը հանվել է դպրոցների ուսումնական ծրագրերից եւ փոխարինվել, ոչ թե փոխարինվել է հենց դա դրանով, այլ այդ դասընթացը դպրոցից հանվել է, բայց արդեն պետական մակարդակով հանրակրթական դպրոցի ուսումնական ծրագրերը մտել ադրբեջաներենի եւ թուրքերենի ուսուցումը։ Եվ հիմա այս իրավիճակում, երբ որ մենք գործ ունենք մեր եկեղեցու հանդեպ այս ադրբեջանա-թուրքական ռեժիմի այսպիսի վերաբերմունքին, ուզում ենք հիմա տեսնել, հասկանալ, թե ինչ պատասխան է գալիս մեր եկեղեցուց։ Մեր եկեղեցու ողջ հոգևոր կազմից բարձրաստիճան հոգևորականների մասին է, մեր երկրի հանրային կյանքի այս վիճակին, որ երկիրը աղետի է բերվել, որ զոհվել են հազարավոր երիտասարդներ, որ կործանվել է Արցախը եւ վտանգված է Հայաստանի գոյությունը, մենք ընդամենը 3 սրբազան հայրերի անհանգստությունն ու բողոքի ձայն ենք լսում հանրային տիրույթում. Շիրակի թեմի առաջնորդ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյան, Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ արքեպիսկոպոս Գաստանյան և Մայրաթորի դիվանապետ Արշակ արքեպիսկոպոս Խաչատրյան։ Բացի այս 3 հարգարժան սրբազաններից, արքեպիսկոպոսներից, ուրիշ որևէ մեկը որևէ ձայն չի բարձրացնում, չի բարձրաձայնում, չի առաջնորդում այս ժողովրդին այս ժամանակաշրջանում։ Ու դա պետք է մենք հասկանանք, ու դա պետք է մենք համարենք ընդունելի, այսինքն ամբողջ եկեղեցու հոգևոր դասից ընդամենը 3 սրբազան հայր, բա մյուսները, իսկ մյուսները թանապես էսա խոսը Արայցյան հայրապետական թեմի առաջնորդ Նավասարդ Կճոյան, Ավինյանը օժնում եւ ասում են մենք միտի միասին համատեղ լուց քաշենք, բոլոր մարզերը թեմի առաջնորդներ ունեն, բոլորը։ Դուք լսել եք, ասենք, երբևէ Կոտայքի մարզի, Կոտայքի թեմի առաջնորդի խոս կամ անհանգստություն, թե իրա մոտ ամեն ինչ նորմալ է, Արագածոտն, Գուգարած թեմ, Գեղարքունիք, Սյունիք, Քաջարանի քաղաքապետ աօշնում, չգիտեմ ինչ անում, Քաջարանի միջոցառումներին դրանց հետ մասնակցում, Վայոց Ձորում ընդհանրապես ասենք տարածք հատրված սրբազանի պատկանող Եվրամիության դիտորդներին, համագործակցություն, չգիտեմ, մարզպետների հետ, վարչապետ են ընդունում ճամփում, չգիտեմ ինչեր են անում, եւ սա մեզ համար պետք է լինի ընդունելի, անընդունելի մի իրողության մենք ականատես եղանք հայ-հունգարական հարաբերությունների առումով։ Հայաստանի եւ Հունգարիայի միջև դիվանագիտական հարաբերությունները սառեցվել էին, երբ որ Հունգարիան Ռամիլ Սաֆարովին հանձնեց Ադրբեջանին ականհայտ վարչատրության դիմաց։ Եվ մինչ օրս այդ Հունգարիայի կառավարությունը չի փոխվել, այսինքն Հունգարիայի ներկա վարչապետ Վիկտոր Օրբանը, նույն Վիկտոր Օրբանն է, որը որ Ռամիլ Սաֆարովին հանձնել է Իլհամ Ալիևին։ Այսինքն կառավարություն չի փոխվել։ Բայց հոկտեմբերի 6-ին Պրահայում Նիկոլ Փաշինյանը հանդիպում է Իլհամ Ալիև, Ռեջեփ Թայիպ Էրդողան, Վիկտոր Օրբան եւ որոշում են վերականգնել հայ-հունգարական հարաբերությունները առանց Հունգարիայի կողմից որևէ ներողություն խնդրելուն։ Եվ պարզում է այս գործընթացին մասնակից է նաեւ հայ առաքելական Սուրբ Եկեղեցին, ընդունելով նվիրատվություն Հունգարիայի կառավարության կողմից, որ Գեղարքունիքի թեմում վերանորոգման ինչ որ բարի գործական ինչ որ ծրագրերի իմաստով, Հայաստան ժամանող Հունգարիայի փոխվարչապետին, Հունգարիայի արտգործնախարարին, ընդունում ամենայն հայոց կաթողիկոսը, այսինքն եթե Նիկոլ Փաշինյանը գնում այդ դավաճանական գործարքին Հունգարիայի նույն կառավարության հետ, ով որ հայ սպային կացնահարած մարդասպանին
Ուղարկել Ադրբեջան ազատելա պաճից եւ ներողություն չի խնդրել այդ արարքի համար։ Մեր եկեղեցին ներում է այդ կառավարությանը։ Ներում է, որովհետեւ դա Նիկոլ Փաշինյանի դիրքորոշումն է։ Եվ մենք պիտի հասկանանք այդ որոշումը։ Մենք պիտի հասկանանք այդ դիրքորոշումը։ Ոչ մի պարագայում։ 2023 թվականին այս տարի հայրապետական պատարագն է Սուրբ Հարության տոնի արդիվ։ Ես ներկա եմ եղել եւ մենք տեսնում ենք, որ եկեղեցի է մտնում Երևանի քաղաքապետի տեղակալ Տիգրան Ավինյանը տիկնոջ հետ։ Ու նրան դիմավորում են եկեղեցական հայրերը, տանում նստացնում առաջի շարք, նա մասնակցում է պատարագին, ու չնայած այն բանին, որ չի մասնակցում մեղքերի թողությանը, բայց վեհապար հայրապետից հաղորդություն է ստանում։ Ես մոտեցել եմ այդ հոգևորականին, հարցնում եմ, ասում եմ, «Ես ի՞նչ եք անում։ Ի՞նչ գործ ունի սա մեր եկեղեցի»։ Այն բանը փիլիսոփայությունն են ներկայացնում։ Դե եկեղեցին հոգևոր հիվանդանոց է, եկեղեցին բոլորին ներում է, եթե եկեղեցու զավակը գալիս է, ասում եմ, «Հլմա հանգիստ»։ Հլմա հանգիստ։ Ոնց եկեղեցու զավակը ձեր համար կապ չունի, այդ զավակը մարդասպանա, դահիճա, հանցագործա, դավաճանա, թե բարեպաշտա, ցանկացածը կարա մտնի եկեղեցի։ Կանայք մտնում են եկեղեցի առանց գլխաշորը, մարդիկ մոտենում են ծառայունեն, ասում են գլխաշոր կրի, շորտերով չեն թողնում եկեղեցի մտնի, այնուսին չեն թողնում, ասում են հաղորդություն կստանաս, եթե առավոտը հաց չես կերել, ջուր չես խմել, ծոմ ես պահել։ Կարգ գոյությունի չէ, ով պիտի մտնի եկեղեցի։ Բա մեր եկեղեցու հարստությունը ճշտամուն հանձնած մարդը, որի մեղքով պղծվում են հիմա հարյուրավոր եկեղեցիներ, վանքեր, խաչքարեր, սրբավայրեր Արցախում, նա կարա գա մտնի եկեղեցի։ Ես հիշում եմ, մի քանի տարի առաջ էր հակառակորդի դիպուկահարի կրակոցից զոհվել էր մի զինծառայող Շիրակի մարզում, եւ որոշում էին կայացել, որ դե որպես նաեւ հարգի նշան հոգեհանգստյան արարողությունը կազմակերպել եկեղեցուց, եւ մեր զինվորի մայրը ասել էր, որ իմ զավակը մկրտություն չի ստացել, հոգեորականը արգելել էր կազմակերպել բանակում ծառայության ընթացքում զովված զինծառայողի հոգեհանգստյան արարողությունը եկեղեցու, նրա մկրտված չլնելու պատճառաբանությամբ։ Այսինքն, եթե նա մկրտված չի, ուրեմն եկեղեցում չի կարող անգամ նրա հոգեհանգստի կամ վերջին հրաժեշտի արարողություն կազմակերպել։ Մեծ աղմուկ էր բարձացել, ժողովուրդը ստիպել էր, այտենց ժողովրդի ստիպման ուժի արդյունքում էր այդ արարողությունը եղել եկեղեցի։ Եկեղեցին դեմ էր արտահայտվել, որպեսի զինվորի հոգեհանգիստը լինի եկեղեցու, հայրենիքի համար կյանքը նվիրաբերած զինվորի նրա մկրտված չնդելու պատճառով։ Ու Տիգրան Ավինյանը կարա գա եկեղեցի, Նիկոլ Փաշինյանը երբ ուզի կարա մտնի եկեղեցի, մի արժանապատիվ հոգևորական ենք տեսել նրա նկատմամբ ցուցաբերած վերաբերմունքի եկեղեցու մտնելուց հետո։ Սիսյանի քահանան, որը բարի բուն իմաստով վրընդեց նրան եկեղեցուց, բարի բուն իմաստով, նույնիսկ ձեռքը չսեղմեց, ասաց, նշանը ցույց տալով, ասաց, «Ռադդ քաշի, գնա, մտել ես մոմ ես վառում, գնա, դու չես կարա եկեղեցականի ձեռք սեղմես, դու չես կարա եկեղեցականի օրհնություն ստանաս»։ Ես հարցնում եմ մեր հոգևորականներին, Վարդան Զորավարին, մեր եկեղեցին, հայ եկեղեցին սրբադասել է, կոչվում է Սուրբ Վարդան, նրան ունով եկեղեցի գոյություն, եկեղեցական տոն գոյություն ունի փետրվար ամսին։ Ինչի համար է Վարդան Զորավարը սրբադասվել? Հանուն քրիստոնյական հավատքի և Վասն Հայրենյաց իր պայքարի և նահատակության համար։ Հայոց ցեղասպանության զոհերը 2015 թվականի հատուկ եկեղեցական կարգով սրբադասվել են, որովհետև նրանք զոհվել են հանուն քրիստոնյական հավատքի և Վասն Հայրենյաց։ Բայց եթե մեր եկեղեցին
իր քրիստոնեական հավատքի համար պայքարող, իր վանքերի եւ եկեղեցիների արժեքը իմացող մարդկանց սրբադասումը, բայց սրբապիղզներին չպիտի դասակարգի։ Հիմա մենք չպիտի ունենանք սրբապիղզների ցանկ, որոնք ոչ միայն իրենք, այլ իրենց 7 սերուն պիտի Սուրբ Միրոնի չարժանանա։ Տիգրան Ավինյանի թորան թորը, որ գնա եկեղեցի, պիտի քահանա նրան օրհնություն չտա, Միրոն չքսի դրա ճակատին, ասի, բալիկը, չգիտեմ, եղբայրը, զավակս, քո նախապապը հայրենիքի թշնամի է, քո նախապապի մեղքով մեր եկեղեցիները եւ վանքերը անցել են թշնամու տնորինությանը եւ թշնամին պղծում է մեր վանքերը։ Դրա համար դու քանի որ նրա այրունն ես կրում, նրա ժառանգն ես, դու պիտի օրհնություն չստանաս։ 7 սերուն, 7 պոր նրանք պիտի մեղքի անեցքի տակ լինեն այս անցախմբի բոլոր անդամները եւ այդ ցանկը պիտի հրապարակի հայ առաքելական Սուրբ Եկեղեցին։ Այսինքն երբ ուզի Տիգրան Ավինյանը, Փաշինյանը, Ալեն Սիմոնյանը կարան գալ մտնեն եկեղեցի, երբ ուզեն նրանք կարան վեհապարեն ասեն քաղաքացի կտրիչ Ներսիսյան, երբ ուզեն կարան գամ մտնեն եկեղեցի օրհնություն ստանան, ու դա թույլատրելի է, ու դա կարելի է, ոչ, եկեղեցի են ուզում գնան, բաժաստա, ղազան չէ ծոց, որ պահին դրանք ուզում են մուտ գործեն եկեղեցի, պիտի ցույց տակ Արցախի եկեղեցիների ցանկը, դրել եմ ես միջոցառման իվենտում Արցախի թեմի ինտերնետային կայքը, որտեղ գրված է մեր եկեղեցիները վանքերը Արցախում, դարերի պատմություն ունեցող, բայց դա դիվանքը, բայց ամարասը, թշնամուն թողած մարդկանց դուք օրհնություն եք տալի, գնում եք դրանց թաղումներն եք անում, որ չեմ տեսնում, ասենք ազգային ժողովի մի պատգամավորը մահացել, եւ եկեղեցու հերիք չի թույլատրել են, որ դա եկեղեցում է նրա արողությունը, հետ էլ կառավարական հանձնաժողովում հոգևորական է ներգրաված, արքեպիսկոպոսը գնացել Նիկոլ Փաշինյանին դիմավորում, խոնարհվում առաջը, ասեց արարողակարգի աշխատակցի նման Վազգեն Սրբազան, գնացել ասես խոնարհվում է դրա աշկի առաջ, ցույց է տալի, ասում է այս են հարազատները, բան ասես, ոչ որ արարողակարգի աշխատող լինի, այ քեզ բան, այ քեզ բան, ուրեմն նրանք այդ վերաբերմունքին են արժանի, դեպի պիտի լինի, այսինքն իրանք կարան ձեզ չկանչեն հայոց ցեղասպանության հուշահամալիր վեհապար հայրապետին, բայց կարան զանգեն վեհապար հայրապետին, ասեն գիտես ինչ, մեր ընկերներից մեկի երեխու կնուկն է, մեր ընկերներից մեկի թաղումն է, մեր ընկերներից մեկի հարսանիքն է, սրբազանը պիտի այո, արքեպիսկոպոսն էլ պիտի իրանց օրհնեն, հա, ու դա պետք է լինի, ու դա կա, ի՞նչ է նշանակում, ասենք ներքին զորքերի տոնակատարությունը եպիսկոպոսի մասնակցություն 2022 թվականի հունիսի 24, ներքին զորքերի 22 թիվ, այսինքն այն մարդիկ սև բերետավորներն են, ովքեր փողոցում ջարդում են, ծեծում են Հայաստանի քաղաքացիներին, հանիրավի ձերբակալում են, սև բերետավորները արքեպիսկոպոսի օրդության են արժանում, ասենք նախագահությունում կանգնած է Նիկոլ Փաշինյանը, Վահե Ղազարյանը եւ եպիսկոպոս, օրհնում է, ում, սև բերետավորները օրհնում է, որ լավ ծեծեն մեր հավատավոր ժողովրդի, իսկ մի բան է հետաքրում էլ այդ սև բերետավորների մեջ, մի մարդ կա, որ հայրմերը կարա արտասանի, ես չեմ ասում է կյանքում մի անգամ մեկը մի պատարակի մասնակցել է, թե չէ, այս Տիգրան Ավինյանը, որ եկել է հայրապետական պատարակ, նա իր կյանքում ուրիշ մի օր, մի կիրակի օր գնացել է պատարակի, առհասարակ հաղորդություն ստացել է, թե չէ, բայց վերաբերմունքը դրանց դուք ինչի եք արժանացնում, Նավասար Քչոյան քերական գործը հարուցել են վրե, գնացել, բանա Տիգրան Ավինյանն է օրհնում, այն դեպքում երբ որ Երևանի քաղաքապետի երթման արարողությանը միշտ մասնակցել ամենայն հայոց կաթողիկոսը, հիմա պարզ է, չէ՞, որ Նավասար Քչոյանը առանց վեհապարի թույլտվության չէր կարա գնար ընդդեմ մասնակցել,
Որովհետև վեհապարն ինքն է ընդունել Տիգրան Ավինյանին։ Մեթելը կարդամ, ես պիտի մոտս գրած լինի։ Այդ առողությունից հետո էր։ Ահա 2023 թվականի ապրիլի 12-ին կաթողիկոսն ընդունել է Տիգրան Ավինյանին։ Քննարկվել են Երևան քաղաքում եկեղեցիների, ուրեմն, բարվող պահպանման տարածքների բարեկարգման խնդիրներ։ Տիգրան Ավինյանը այդ ժամանակ Երևանի քաղաքապետի 4 տեղակալներից մեկն էր եւ ակնհայտ քաղաքապետի թեկնածու։ Եվ պարզա չէ, որ ինքը կաթողիկոսի մոտ գնացել է հանդիպման նախընտրական քարոշչության շրջանակներում, այսինքն վեհապարը համաձայնություն է տվել մասնակցել Տիգրան Ավինյանի քարոզարշավին։ Ինչի՞։ Ասենք պարշի, որ ինչ նպատակով է նա եկել, ասես եկեղեցու զավակ է եկել։ Ունա կարելի է, որ վեհապարը դառնա նրա քարոզարշավի մասնակից ու կեղծ ընտրություններով սրանք զավթեն իշխանության ու արարատյան հայրապետական թեմի առաջնորդը, որը կաթողիկոսական փոխանորդ է, գնա Տիգրան Ավինյան օրհնի, հետնել ասի, մենք միասին պիտի լույս քաշենք։ Կարքալույս պիտի քաշեն։ Նավասարդ Կճոյանը պետքա կարքալույս արվի։ Եվ վեհապարի կաթողիկոսական փոխանորդ պետքա լինի Արցախի թեմի առաջնորդը։ Մենակ այդ բանի համար։ Մենակ հայրենիքի դավաճանին օրհնություն տալու համար։ Ու դա պետքա լինի համընդհանուր։ Սա է մեր ակնկալիքը մեր եկեղեցուց։ Արամ առաջին, Մեծին տանը Կիլիկիո կաթողիկոս, հարգված հոգևորական, վերջին ժամանակաշրջանում կոչերով հանդես եկել, հրաժարականի պահանջը ներկայացրել, այս իշխանությունների գործունեությունը դատապարտող հայտարարություններով հանդես եկել, այն աստիճանի հարգված հոգևորականը, որ ԱՄՆ ներկայացուցիչների պալատում ելույթի եւ աղոթքի իրավունք է տրվում։ Ունա գնում է կանգնում է բան։ Լիլիթ Մակունցի կողքը, պատկերացնու՞մ եք։ Այսինքն գնացել է ԱՄՆ-ում Հայաստանի դեսպանատում ու կանգնել Լիլիթ Մակունցի կողքը, այսինքն դրա կողքը կանգնել եք որի ինչ, վեհապար այրապետ։ Որի ինչ, դեսպան, ահա, Լիլիթ Մակունց դեսպան, ա՞։ Նիկոլ Փաշինյանի անգլերենի ուսուցչուհին, որը ակնհայտորեն իր խնդիրը նորմալ չի կատարել։ Ու դա, ասենք, այդ կարգի, այդ ձևի հոգեով գնացել Նիկոլ Փաշինյանի այդ դավաճանի հետ, մեր թշնամու ներկայացուցիչը քաղաքական նշանակումով։ Ու դու գնում ես կանգնում ես դրա կողքը որի ինչ։ Բայց ելո՞ւմ է պետք, ո՞ մինչև հիմիկվա արած։ Մեծ 1000 ներողություն բտ այդ ձևով խո բանի հուզականը։ Ձեր այդ սրբություն, ո՞ւմ է պետք ձեր մինչ օրս արած հայտարարությունները, ելույթները, խրողտ, հայրենասիրական, ոգեշող, ոգեշնչող, մեզ ոգևորող, եթե դրանից հետո դուք ինքներդ պետքա նվաստացնեք, փչացնեք ձեր հեղինակությունը, ձեր փառքը Լիլիթ Մակունցով, ո՞վ է նա, դեսպան, հա, այսինքն դրան որպես դեսպան եք ընդունում, նույնը վերաբերում է մեր մյուս հոգևորականներին, ստե վեհապար հայրապետին, Նիկոլ Փաշինյանը չի հրավիրում ոչ մի միջոցառման։ Արդ երկր այցելությունները մեկի տենում ես թեմի առաջնորդները գնացին շարվել են ընդեղ, չէ հասկացանք։ Բայց դուք հարգանք, դուք ձեր հոգևոր առաջնորդի նկատմամբ հարգանք չունեք։ Բայց այն մարդը, որ մեր եկեղեցու նկատմամբ ասես վերաբերմունք է ցուցաբերում, ձեր հարգանք ցույց տալ ինչով է պայմանավորված։ Նայեմ եմ բանը, Արարատ Միրզոյանը գնացել է Լոնդոնում դեսպանության նոր շենքը բացում, հոգևորականը, թեմի առաջնորդը ներկա, ուտը այդ ընդհանրապես այդ Լոնդոնում այդ դեսպանը լրի ոնց որ եկեղեցու սпасավ, նրանք իջանում են երկուսն իրար հետ։ Այսինքն կարելի է համագործակցել Նիկոլ Փաշինյանի դեսպանների հետ մեր եկեղեցականներին։ Այսինքն կարելի է համագործակցել դա Շլամու հետ, բայց որ Ալիևը գնում է արտասահման, մեր հոգևորականներն ինչի՞ չեն գնում, դիմավորեն, ընդունեն, հարգանք արժանացնեն, այդ հանդիպումների մասնակցեն, օրհնեն, ի՞նչ տարբերություն։ Ի՞նչ տարբերություն։ Կարակ ասենք, Ջերուն Բայրամովի եւ Արարատ Միրզոյանի տարբերությունը ո՞րն է, եթե նրանք նույն շահերն են սпасակում։
Նույն գործ են անում, միասին իրանց ուժերը համատեղել են, մեր երկինն են կործանում, մեր վանքերն ու սրբավայրերը սպղծում են. Դրանք պիտի մեր եկեղեցու օրհնության արժանանա։ Ասենք բազմաթիվ դրական բաներ կա, չէ՞, որ եղել է։ Ասենք Վեհապարի նախաձեռնությունը նախագահների հանդիպում կազմակերպելու ներքաղաքական կյանքի իրադարձությունների մասով 21 թվի այդ հրաժարականի պահանջը, բանալ 21 թվին հրաժարականի պահանջ եք ներկայացրել։ Բանա փոխ, ավելի 21 թվից մինչև հիմա եթե մի բան փոխվել է, դա ավելի վատն է եղել, չէ՞։ Այսինքն 21 թվին եթե դեռ դատիվանքում հոգևորական կար, հիմա չկա, չէ՞։ 21 թվին եթե ամարասում հոգևորական կար, հիմա չկա, չէ՞։ Ու դուք լուրը։ Ու ասենք դուք սովորական կիրակիա պատարակ, հա, այսօր սրա հարսանիքն է, այսօր սրա մկրտությունն է, հա, սրա օրհնությունն է, Եղեգնաձորի առաջին դպրոցի երրորդ անգամվա բացումն է, պիտի սրբազանը գնա օրհնի, ասես սովորական բան է, իր կյանքը ապրում ենք, ո՞նց կարա տես բան լինի։ Ստեղծել է Վեհապար Գավիթ Արթակը, հրաշալի նախաձեռնություն հասարակական քաղաքական գործիչները հայտարարություն են անում, Նիկոլ Փաշինյան բառը չկա, իշխանությունների գործունեությունը դատապարտող բան չկա, այսինքն վախենում եք դուք դրա անունը տալուց, բա մեզ քարոզում եք, ասում եք Աստծուց վախեցեք, այսինքն հիմա մենք պիտի Աստծուց վախենանք, թե Նիկոլ Փաշինյանից, ու՞մ եք մենք հավատում, բա մեզ քարոզի ժամանակ ասում եք, եթե դուք Աստված ձեզ հետ է, կապչունի ձեր դիմացնով է, Աստծով ապրեք, բոլոր դժվարությունները քաղթարեք, մարդը պիտի միայն աստվածավախ լինի, բայց մեզ աստվածավախություն եք քարոզում, դուք սրանից եք վախենում, այսինքն դուք վախենում եք, որ սա ձեզ մի բան կանի, ու Աստծո պատժից չեք վախենում, բայց մեզ վանքերը, ցանկ կա է ձեզ մի հարյուրավոր եկեղեցիների վանքերն էլ Արցախում, մեր բնորանն է, մեր գրերի ստեղծման ակունքն է, մեր քրիստոնեության ամենամեծ սրբավայրերից մեկն Արցախը, բայց դա կարելի է տալ թշնամուն, որ դա ընդ է օրը մի վանքի վրից խաչերը հանի, պղծեն այդ վանքերը, թուրք զինվորները իրաց տեսանյութերը Telegram-ում գցեն, թե ոնց են մեր վանքերը պղծում, ու մենք ստեղ ապրում ենք սովորական եկեղեցական կյանքով, այսքան ժամանակ որ ասում են եկեղեցին թո զանգերը հնչեցնի, խո նկատի չունեն պղնձի զանգերի զնգզնգոցը, նկատի ունենք ձեր խոսքը, հոգևոր դասի խոսքը, ինչ երեք սրբազան պիտի միայն բարձրաձայնի ու աղաղակի, մյուսների մոտ ամեն ինչ նորմալ է, ես միասնի միաբանությունում քանի սրբազան կա, քանի եպիսկոպոս կա, քանի արքեպիսկոպոս կա աշխարհասփյուռ թեմերում, քանի արքեպիսկոպոս ու եպիսկոպոս կա, բա ո՞ր է ձեր ձայնը, բայց զանգերի ղողանջը մենք ձեր ձայնն է նկատի ունենք, դա պիտի ամեն օր լինի, այս ժողովրդական շարժումը այսօր պիտի եկեղեցին առաջնորդի, տարածել են տեղեկություն, հոգևոր խորհրդի նիստայել է, որոշում են կայացրել չփակեն Արցախի թեմը, բրավո, այսինքն ոչ չփակեն, չփակելու մասին որոշում չի կարա լինի, այսինքն չփակելը էդի համարվում է արդեն հաջողություն, հա, բայց ո՞վ ասում է, որ պիտի փակվի Արցախի թեմը, Արցախի որոշումը կարա լինի Արցախի թեմը բացելու մասին, ինչը որ կայացրել է Վազգեն առաջին Վեհապարը սրբատար կոնդակով, ինչ է նշանակում, չփակելը դա հաջողություն է, այսօր ոչ միայն Արցախի թեմը, այլ Արցախի իշխանությունները պետք է լինեն եկեղեցու հովանու ներքո, պարզ է, չէ՞, որ այս իշխանությունները խոսում են իրանց պաշտոնյաններով, անվտանգության սպառնալիք են համարում Արցախի իշխանությունների գործ, այն մարդիկ, ովքեր իրանք մեր պետության անվտանգության սպառնալիք են, Արցախի իշխանությունների հայաստանյան գործունեությունը սպառնալիք են համարում, ում հովանու տակ պետք է լինեն այդ մարդիկ, ում օրհնությունը պետք է ստանան, եթե ոչ եկեղեցու, Տիգրան Ավինյան չպիտի օրհնեք, է պիտի այսօր մայրաթոռուն կանչեք, բերեք, նստացնեք սեղանի շուրջ ազգային ժողովին Արցախի, Արցախի ազգային ժողովի գործունեությունը հիմա պետք է լինի մայրաթոռի սուրբ կամարների ներքո,
Արցախի թեմ են պահում։ Իսկ չեն ասում, թե թեմի առաջնորդանից եկեղեցին ո՞րն է։ Դա պետք է լինի այսօր Հայաստանի, Երևանի ամենաառաքային գլխավոր եկեղեցիներից մեկը պետք է լինի Արցախի առաջնորդանից եկեղեցին։ Կաթողիկոսական փոխանորդության իրավունքը պետք է տրվի Արցախի թեմի առաջնորդին։ Թերը պետք է բարձր, բայց կա Արցախի թեմի առաջնորդի ձայնը չենք լսում հանրային տիրույթում։ Բայց բարձրաձայնում է սուս մնացել եք ես վախորած նստեած, ումից եք վախենում։ Աստուծո է պիտի վախենակ։ Աստվածային ուժով պիտի այսօր առաջնորդենք մեր ժողովրդին։ Քաղաքականությամբ չենք զբաղվում, այդ որ քաղաքականությամբ չենք զբաղվում, այդ նույն Նավասարդ Քչոյանը չեն գալի հանրապետական կուսակցության համագումարները օրհնում։ Հանրապետական կուսակցությունը բանակի քեր չեն մնացել, որ առանց Նավասարդ Քչոյանի չլինի։ Այդ էր քաղաքականությունը։ Պարզապես զբաղվել եք։ Հիմա էլ եք քաղաքականության զբաղվում։ Քաղաքականությամբ եք ուզում զբաղվել, գնացեք մտեք ԿՊ, կարկալույց հրճակեք, տարեք մցրեք ԿՊ-ը, թե դա քաղաքականությամբ զբաղվի։ Իր Ավազանի անունով, Ալեն Սիմոնյանը անունով կդիմի, կասի քաղաքացի Սամվել։ Իսկ եթե հոգևորական եք, ընդ էլ էս պահին ձեզ ենք նայում, ձեր խոսքին ենք սպասում, առանց դրանք տեսնում եք, որ պետությունը վերանում է, որ իմ խոսքում նախաբանում ինչ եմ ասում, ասում եմ, երբ որ պետություն չի էլ է, եկեղեցին է փոխարինը մեր պետությանը, եկեղեցին է օգնե, որ մենք պահպանենք մեր մշակույթը, արժեքները, ինստիտուտները, փոխանցենք սերնդե սերունդ, այսօր պետությունը վտանգված է, որ դու տենում եք, որ պետություն գոյություն չունի, պետությունը չի կառավարվում։ Ընկած քաղաքական գործիչ լիդեր ենք ման գալի։ Բա հոգևորականից լավ առաջնորդ, ավելի լավ առաջնորդ քան այն մարդը, ով որ մեզ հաղորդություն է տալի, ո՞նց կարա գոյություն ունենա ընդհանրապես։ Ավելի վստահելի, կարծոք ավելի վստահելի մարդ մեր կյանքում, ու մենք կարանք վստահենք, քան նա, ումից որ մենք սուրբ հաղորդություն ենք ստանում։ Վերագտեք ձեր դերը։ Չի կարող այսօր հայ առաքելական եկեղեցին ապրի ցես սովորական կյանքով։ Երբ որ վերանում է այս պետությունը, այո, այսօր եկեղեցին պիտի առաջնորդի համաժողովրդական շարժումը, սա իշխանության դեմ շարժում չի, սա քաղաքական շարժում չի, որ դուք ասեք մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, սա ազգային ազատագրական պայքար է։ Բայց մեր հոգևոր սպասավորները 44 օրյա պատերազմում, որ իրենց կյանքն էին տալի հայրենիքին, նրանք ինչա զինվորական էին, թե քաղաքական գործիչներ էին, նրանք հայրենիքի զավակներ էին եւ իրենց կյանքն էին զոհաբերում հանուն հայրենիքի, ու այսօր գոնե իրենց զոհողությունը գնահատեք, այսօր տեսեք ո՞նց են վերաբերվում հանուն հավատքի, հանուն ժողովրդի, հանուն եկեղեցու, իրենց կյանք հայրենիքին նվիրաբերած հոգևորականի ո՞նց են գնահատում, ասում են Թուրքի հողի մեջ է, ասում է, Թուրքինն է այդ հողը։ Ու դա կարելի է հանգիստ վերաբերվել էս ամեն ինչին։ Չի կարա դա հանգիստ վերաբերվի։ Մենք որպես եկեղեցու զավակներ, գնահատելով, սիրելով, խոնար լինելով մեր եկեղեցու առաջ, ակնկալում ենք վերաիմաստավորել եկեղեցու դերը այս ժամանակաշրջանում։ Բոլոր հոգևորականները, բոլոր ամենայն հայոց կաթողիկոսից մինչև ծխական քահանա, պետք է առաջնորդեն մեր ժողովրդին, համախմբեն, միաբանեն եւ առաջնորդեն այս պայքարը, այս հանցախմբի, այս սատանաների դեմ իբրև քրիստոնյական ազդիվ առաքելություն։ Աստված պահապան մեր ժողովրդին, Աստված պահապան մեր եկեղեցուն։ Շնորհակալ եմ ուշադրության համար։